să credem, ierexe să acționeze mai tare, voi să fie pe cine vă va sta în cazul ăsta, poate pe armele de să avem deja în cazul. Asta nu voi al final revoluțiune, nu în cazul să fie ai depinde social, e ca să să fie ocupat să se e mai și pe care am gândit de media de asta, în ala acțiunile din mijlocul să se poate razvoi. Ինչ վեր կնար հավորությունը այ եւ ինչպես է պատկերացնում Արցախի տարածքային ամբողջական ծառայությունը լավինի կազմող տարածքային կազմող թե շատ լավ Շատ լավ հարց եք տալիս։ Նախագահը 3 պարզաբանեց, այսինքն հիմնական ձևակերպումները տվեց, ես փորձեմ մի քիչ ավելի այսպես բացազատել խնդիրը, հնարավորությունները ավելի շուտ։ Տեսեք, Ադրբեջանը 26 տարի ինչի համար էր բանակցում։ Բանակցում էր մի խնդրի շուրջ, ոչ, Ադրբեջանը բանակցում էր մի խնդրի շուրջ, որի մեջ ներառված էր նաև Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքը, չէ՞։ Ադրբեջանը ևս, այսինքն Միսկի խմբի համանախագահ պետությունների ղեկավարների 5 հայտարարությունները, ԵԱԿ-ի Միսկի խմբի բոլոր հայտարարությունները, ԵԱԿ գագաթաժողովների հայտարարությունները, բանակցային ամբողջ գործընթացը, որտեղ անընդհատ կարմիր գծի պես անցնում էր նաև ինքնորոշման իրավունքի իրացումը, դա վերաբերում էր նաև Ադրբեջանին։ Այսինքն, Ադրբեջանը, եթե բանակցում է, նշանակում է, ընդունում է նաև այդ սկզբունքը, այլապես չէր բանակցի։ Հիմա ստացվել է այնպես, որ տեղերով փոխվել ենք և մեր տարածքներն օկուպացված են, բայց դրանից միևնույն է Լեռնային Ղարաբաղի բնակչության ինքնորոշման իրավունքի սկզբունքը չի վերացել։ Աշխարհը չի ասում, դե լավ, քանի որ պատերազմ եղել, ուրեմն էլ հայ ժողովուրդը Լեռնային Ղարաբաղում և մյուս ժողովուրդներն, ովքեր որ այնտեղ կապրեն, ինքնորոշման իրավունք չունեն։ Ինքնորոշման իրավունքը կա, հետևաբար կա բանակցելու բան։ Չկա Ղարաբաղի կարգավիճակ, Լեռնային Ղարաբաղի կարգավիճակ։ Այսօր այդ կարգավիճակը մոտավորապես հնչում է այստես Ռուսաստանի Դաշնության խաղաղարար ուժերի պատասխանատվության գոտի։ Ադրբեջանն ասում է, որ դա Ադրբեջանն է։ Մեր իշխանությունը չի ասում, որ դա Ադրբեջան չի։ Ընդհակառակը մեր իշխանությունի լռությամբ, երբեմն նաև հիմար հայտարարություններով, ուզում է հաստատած լինի Ադրբեջանի այդ տարբերակը, որոշ դեպքերում էլ նաև պարզ հաստատում է։ Բայց ընդդիմության կռիվը հենց նրանում է, որ այսօր այդ հնարավորությունը կա վերականգնելու։ Միացյալ Նահանգներն ասում է, որ Արցախի կարգավիճակը դեռևս բաց հարց է և պետք է դրան անդրադառնալ։ Եվրոմիությունը որոշ այսպես տոնայնությամբ դրա մասին խոսում է, Ֆրանսիան դրա մասին խոսում է, Ռուսաստանի Դաշնությունը դրա մասին խոսում է։ Հետևաբար այդ խնդիրը փակ խնդիր չէ, եւ այդ խնդիրը բանակցային սեղանի խնդիր է։ Այն, որ պատերազմը այլևս չի լինելու, գոնե մինչև ենթադրենք 25 թվականը, դա դրա առավաճան Ռուսաստանի խաղաղար առաքելությունն է, նրա առկայությունը Արցախում։ Ես ուզում եմ համոզմունք հայտնել և հույս հայտնել, որ 25 թվականից հետո ևս կերկարացվի ևս 5 տարով ռուսական խաղաղար առաքելության մանդատը, և արդեն ցածր պատերազմի ռիսկայինության դեպքում, իսկ պատերազմ ոչ մեկ չի ուզում, այնպես թող չստացվի տպավորություն սխալ, որ ընդդիմությունը պատերազմը ուզում, իշխանությունները չեն ուզում, դրա համար խաղությունը մեր համար կարևոր օրակարգ է։ Խաղությունը միշտ մեր համար եղել է կարևոր օրակարգ, և նախորդ 26-27 տարիներին բանակցել են խաղության նպատակով, օրակարգով, խաղության ձգտելով։ Մենք ինքներս բազմաթիվ անգամ պաշտոնապես պաշտոնական Երևանը հայտարել է, որ հարցը ունի միայն խաղաղ լուծում, հարցը չունի պատերազմական լուծում։ Ապրիլյան պատերազմը դա ցույց տվեց ամբողջ աշխարհին, որ չկա պատերազմական լուծումը, հանեք արանքից։ Եվ այս 18 թվականից հետո Նիկոլը բերեց պատերազմական լուծում, բայց ոչ թե Հայաստանի համար, այլ Ադրբեջանի համար։ Հնարավորություն տվեց, խառնեց բանակցային գործընթաց այնքան, որ միջազգային հարությունը տենց էլ չհասկանում Հայաստանի ուզածն ինչ։ Երեք, որ նախագահն ասում է, տարօրինակ Մյունխենյան սկզբունքներ, թե Մադրիդյան սկզբունքները, դա խաղության մասին էր։ Մյունխենյան սկզբունքներն ինչի մասին են։ Նիկոլը գիտի ինչի մասին էր խոսում։ Չգիտի, այսօր էլ չգիտի։ Բայց իր այդ հիմար հայտարարության գինը վճարեց հայ ժողովուրդը, հայոց բանակը։
մեր սերունդը։ Եվ լուսման ճանապարհը նորից Մինսկի խմբի վերագործարկումն է, եւ այդ վերագործարկման շրջանակում Հայաստանի Հանրապետության կողմից հստակ օրակարգի ձևակերպում։ Եվ այդ հստակ օրակարգի ձևակերպումն էլ պետք է պարունակի Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի իրացում։ Թե դրանից հետո կարգավիճակի որ տարբերակը ավելի ռեալ կդառնա, դա արդեն ցույց կտա բանակցային գործընթացը եւ այն աշխարհակահաղական շահերը, որոնք որ կերտերությունները եւ մեր գործընկերները շարունակում են ունենալ տարածաշրջանում։ Խելացի քաղաքական գործիչները ոչ թե հակասություններ ու հակադրություններ են փնտրում, ինչպես էս կիսագրագետներն են արել, այսպես կոչված իշխանությունը, այլ համադրություններ են փնտրում շահերի։ Եվ մեր համար դա եղել է գերխնդիր, եւ մեզ դա հաջողվել է։ Դրա համար Արևմուտքն ու Ռուսաստանը շատ երկար ժամանակ հակասությունների մեջ էին, բայց Լեռնային Ղարաբաղի կարգավորման գործընթացի վրա այդ հակասությունները չէր ազդում։ Ամենտեղ հակասություններն ազդում էին, Ղարաբաղի վրա չէր ազդում։ Ինչու՞, որովհետև Հայաստան ուներ հմուտ ղեկավարություն։ Որովհետև Հայաստանն ազնիվ էր իր բոլոր նպատակների համար, որովհետև Հայաստանը չէր խափում իր միջազգային գործընկերներին։ Իսկ սրանք ոչ միայն ներսում են խափում, այլ դրսում էլ են խափում։ Դրա համար այդ խափելությունները բերեցին այսպիսի ողբերգություն։ Բանակցությունները պետք է սկսվեն սկզբունքների ճշտումներից։ Այո, սկզբունքների ճշտումներից, որտեղ ինքնորոշման իրավունքը պետք է լինի։ Այո, Արցախը չի կարող լինել եւ չպետք է լինի Ադրբեջանի կազմում, որովհետեւ երբեք չի եղել եւ երբեք չի էլ լինելու։ Որովհետեւ եթե Ադրբեջանի կազմում լինի Արցախ, ուրեմն էլ Արցախ չի լինելու։ Հասկանու՞մ եք, եթե մենք ուզում ենք, որ Արցախը լինի, ուրեմն Ադրբեջանի կազմում պետք է չլինի։ Եթե մենք ասում ենք, դե լավ, թող լինի Ադրբեջանի կազմում, ուրեմն մենք ասում ենք, դե լավ, թող Արցախ չլինի։ Նույնիսկ Ռուսաստանի Դաշնությունը նման հեռանկար չի պատկերացնում, այլապես նրա խաղարար ուժերը չէին լինի այսօր Արցախ։ Դե նման պատկերացում ունի միայն Նիկոլը, ասում Արցախը տանք բրծնենք, խաղ ապրենք։ Հիմա մամուլի ասուլիս չլիներ, կասեի, թե խաղ ապրելու այդպիսի գինը որն է։ Այդպիսի գին չկա, դա նշանակում է ծնկել և թույլ տալ, որ քո հետ վարվեն այնպես, ինչպես կամենում են։ Մեկ տարածքների դեօկուպացիայի մասին չեմ խոսում, ոչ իշխանության, ոչ ընդդիմության, այդ դեօկուպացիայի գաղափարը։ Տարածքների դեօկուպացիան, ընդդիմությունը բազմից էս խոսել է դրա մասին, և տարածքների դեօկուպացիան պետք է գնա բանակցային եղանակով։ Այսօր եթե նույնիսկ մենք ունենայինք, այսպես հենց այս պահին ունենայինք պատերազմող բանակ, ռազմական ճանապարհով դեօկուպացիա հնարավոր չէ լինելու։ Հնարավորը դե լինելու բանակցային ճանապարհով։ Իսկ բանակցում են խելացի փորձառու մարդիկ, ոչ թե անխելք կիսագրագետները։ Հանուս Զաքարյան, երեխա նախական միացածուք պարզաբանեք, ադրբեջանցի, Արցախի ադրբեջանցի ազգությամբ բնակության ինչպես է կարանալու։ Արցախ թող իրենք էլ իրենք ներքին քվեարկեն, ուստի հասկացայի ոչ շրջանների մասին է խոսքը, տեսեք, երբ որ ասում են 89 թվականի մարտի համարի տվյալներով 25-75 հարաբերակցությամբ, երբ որ Արցախը նույնիսկ 1991 թվականին անկախության հանրաքվե արել, ցուցակներում եղել են նաև այն ադրբեջանցների անունները, որովքեր սովետական տարիներին Խորհրդային Միության ժամանակ բնակվում էին Խորհրդային Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում։ Խորհրդային Միության փլուզումից հետո բոլոր պետությունները անկախացան, անկախության հանրաքվե արեցին, և Խորհրդային Միության սահմանադրությունը նաև ինքնավար մարզերին էր այդ հնարավորություն տաց, և ինքնավար մարզը Ղարաբաղը ևս օգտվելով այդ սահմանադրությունից անկախության հանրաքվե արեց, նա ադրբեջանցիները այն ժամանակ չմասնակցեցին, բայց նրանց անունները ցուցակներում եղել է։ Եվ հանրաքվեի գաղափարը, և որը շատ երկար քննարկվել է բանակցային գործընթացում, հնարավորություն է տալիս բոլորին, ովքեր որ 89 թվականին համարվել են բնակիչ, նրանք մասնակցեն ընտրություններին։ Պարզը չէր գալու Արցախում մասնակցի, այլ
մասնակցելու այնտեղ, որտեղ որ ինքը տվյալ պահին բնակվում է եւ համարվում է 89 թվականին լավ բնակ։ Եթե իհարկե ցանկանում եք մասնակցել, դա արդեն իր իրավունքն է, ոչ մեկ չէր պարտադրելու նրանց մասնակցել։ Այնպես որ Նիկոլը որ ասում է, որ երբեք չի քննարկվել մի հատ հայկական Արցախ, դա ամենամեծ հիմարությունն է, ինչ նշանակում երբեք չի քննարկվել միայն հայ։ Քննարկվել է Արցախի հանրապետության ինքնորոշման իրավունքը։ Այսինքն դրանով ճշտելով, հստակեցնելով եւ առանձնացնելով կարգավիճակ եւ դրա պատասխանատուն պետք է լիներ ԵԱԿ անպատասխան կառույցը, որը պետք է ստեղծվեր։ Արդյունքում պատերազմը բացառվելու էր, որովհետեւ այնտեղ լինելու են խաղարարներ։ Եվ հանգիստ, այսպես միջազգային կարգավորման գործընթացով գալու էր առաջ։ Եվ 18 թվականի այսպես կոչված հեղափոխությունը օգնեց ադրբեջանցիներին ձախողել հայկական քաղաքականության եւ դիվանագիտության բոլոր ձեռքբերումները։ Այսօր մենք պետք է մեր ժողովուրդը օգնի ինքն իրեն, որպեսզի այդ ձեռքբերումները վերականգնվեն։ Իսկ ինքն իրեն օգնելու առաջին քայլը այս ձախողողներին, այդ ձեռքբերումները կործանողներին պետք է ասեն ստեսություն, հաջողություն, այլևս ձեր ծառայությունների կարիքը մենք չունենք։ Հերիքա արդեն, բավարարը։ Թող գան նրանք, ովքեր որ դրա ձևը, եղանակը և պատասխանատվությունը գիտեն և պատրաստ են ստանձնել պատասխանատվություն։